Եվ այսպես հարգելի բարեկամները արտակարգ եւ հրատապտեղի կատվություն հրճակավոր ֆուտբոլիստ Քրիստիանո Ռոնալդոն պարզապես անհարմար դրության մեջ է դրել Թուրքիայի նախագահ Էրդողանին, ինչպես նաեւ թուրքական գործարար ողջ վերնախավին։ Թուրքերի բազմամիլիոն դոլար արժողությամբ առաջարկին, որ Ռոնալդոն գովազդի իրեն սառույցյունը, Քրիստիանոն այնպիսի պատասխան է տվել և իր պատասխան ու արձագանքը հրապարակել, որ իսկապես խայտառակ դրության մեջ է գցել թուրքերին։ Նույնիսկ Պորտուգալիայի հայ համայնքը նման կոշտ արձագանք չէր սպասում աշխարհաչափ ֆուտբոլիստից։ Ինչ է ասել Ռոնալդոն, որ նման իրարանցում է առաջացրել և հրաժարվել թուրքերի առաջարկած միլիոններից բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, ինչպես տեղյակ եք, այս աշխարհի առաջնությունը թերևս վերջինն է, որտեղ հռչակավոր ֆուտբոլիստ Քրիստիանո Ռոնալդոն և Մեսին կարող են դառնալ աշխարհի չեմպիոններ։ Այո, թեպետ պարադոքս է, սակայն աշխարհի լավագույն երկու ֆուտբոլիստները իրականում չեն դարձել աշխարհի չեմպիոններ, և սա նրանց վերջին հնարավորությունն է, ու Ռոնալդոն եւս անում է ամեն բան, որպեսզի հասնի իր երազանքին։ Ամբողջ աշխարհը հետևում է նրա խաղին։ Բնականաբար ողջ աշխարհի ոչ միայն ֆուտբոլասեր համայնքի, այլ նաև յուրաքանչյուր մարդու, ով այս կամ այն կերպ կապված է և հետաքրքրված է սպորտով, այս օրերին ամբողջ հեռուստատեսությունը, ամբողջ մամուլը հեղեղված է ֆուտբոլային թեմաներով։ Բնականաբար այդ ամենը գիտակցում են նաև մարկետոլոգները, բիզնեսմենները, և ահա օգտվելով այն առիթից, որ Ռոնալդոն այս օրերին գտնվում է աշխարհի ուշադրության կենտրոնում, թուրք գործարարները, մասնավորապես Ակբանկի ղեկավարությունը, կապվել է Ռոնալդոյի մենեջերի հետ և առաջարկել մի քանի տասնյակ միլիոն դոլար արժողությամբ գովազդ, ըստ որի Քրիստիանոն պետք է իր սոցիալական ցանցի էջերում աներ հրապարակում գովազդելով թուրքական բանկը, սակայն վերջինս չի համաձայնել և հրաժարվել է։ Իմանալով այս մասին, տվյալ բանկի ղեկավարությունը, ով ուղիղ կապեր ունի Թուրքիայի ղեկավար կազմի հետ, մասնավորապես Էրդողանի հետ, խնդրել է միջնորդություն, որպեսի ամենաբարձր մակարդակով հորդորեն ու միջնորդեն Ռոնալդոյին, որպեսի վերջինս համաձայնի, և նույնիսկ առաջարկել են մեծացնելու գումարային ֆոնդը, ասելով, որ այս աշխարհում ոչինչ չկա չվաճառվող, և կարևորը միայն գինն է, ու որքան գին ասի Ռոնալդոն, ապա իրենք պատրաստ են վճարելու։ Բնականաբար այս խոսքերը վիրավորել է աշխարհաչափ ֆուտբոլիստին, ու վերջինս արձագանքել է և պատասխանել է թուրքերին հրապարակային կերպով, նշելով. Բոլոր ինչ ճանաչող մարդիկ շատ լավ գիտեն, թե ես որքան բաց եմ համագործակցությունների առջև։ Ես գովազդել եմ ամենատարբեր ապրանքանիշներ, սկսած ծնունդից, վերջացրած սպորտային հագուստներով։ Ես մշտապես ցանկացել եմ օգնել արդյունաբերությանը, բիզնեսին, և հասկացել եմ, որ այդ միջոցով ես կարողանում եմ այլ ընտրանքային և այլ միջոցներով գումար վաստակել, որին հերթին ծառայեցնում եմ բարեգործական նպատակներով, նաև դրա համար ինձ համար մշտապես ցանկելի եղել համագործակցությունը։ Սակայն օրերս ես ստացել եմ մի առաջարկ, որի մասին չեմ կարող հրապարակային կերպով չխոսել, քանզի դա վիրավորական էր, և ուզում եմ, որպեսզի նման դեպքեր այլևս չկրկնվեն։ Կներեք, բայց ես պետք է ասեմ ճշմարտությունը, քանզի լռելն այլևս անիմաստ է։ Թուրքական ինչ-որ ընկերություն առաջարկել էր հսկայական ֆինանսական գումարի միջոցով և գովազդների, հետևանքով ինձ տրամադրել իսկապես 10 միլիոնավոր դոլարների հասնող գործարք, ինչից ես հրաժարվել էի ունենալով սեփական նպատակներս և մոտիվներս։ Ինձ համար անընդունելի է վերցնել թուրքական բանկի գումարները, քանզի ես, իմանալով համաշխարհային պատմություն և ունենալով հայազգի բազում ընկերներ, շատ լավ գիտեմ, թե այդ բանկի արմատները որտեղ են տանում, և իրականում այդ բանկի այսօրվա տերերը ինչպես են դարձել մեծահարուստներ, առևտրականներ։ Իրականությունը այն է, որ այդ բանկը ժամանակին
Եվ ոչ միայն դա, այլ Թուրքիայում այսօր գտնվող բազմաթիվ ֆինանսական կառույցներ պատկանել են հայրին ու հայտնի դեպքերից հետո դրանք անցել են թուրք գործարարներին։ Հետևաբար ինձ համար դրանք արյունալի փողեր են եւ անկախ գնից ես հրաժարվել եմ այդ առաջարկը ընդունելուց, սակայն ինձ նաեւ վիրավորել է այն հանգամանքը, որ տվյալ մարդիկ ինձ հետ եւ իմ մենեջերի հետ խոսելուց ասել են, որ այսօր ոչինչ չկա չվաճառվող եւ կարեւորը միայն գինը։ Եվ ուրեմն ես ցանկանում եմ ասել նրանց եւ բոլոր նմանատիպ մտածող անձանց, որ նրանք չխառնեն բիզնեսը եւ համագործակցությունը, չխառնեն իրենց գումարները մարդկային արժեքից հետ, կան բաներ, որոնք ավելի են քան գումարը։ Ու ես կտրականապես դեմ եմ նման կարգի համագործակցությանը եւ խորհուրդ եմ տալիս իմ բոլոր ծանոթերին, ինձ մտերիմներին հրաժարվել նմանատիպ առաջարկներից, ասել է Ռոնալդո։ Ռեկաններ նշենք, որ թեպետ Ռոնալդոն չէր հրապարակել կոնկրետ բանկի անունը, սակայն ժամանակի ընթացքում այդ ամենը դարձել է հայտնի։ Շատ կարևոր այլ թեմայով, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի ունեցած ասուլիսի հակահայ ստերից ու նենգափոխումներից ամենակարևոր դրվագը։ Սերգեյ Լավրովին Լեհաստանը թույլ չէր տվել մասնակցել ԵՀԿ նիստին, որպես ահաբեկչությունը հովանավորող պետության արտգործնախարարի, ու Լավրովը որոշել էր թերևս եվրոպական անվտանգության թեմայով ասուլիս տալ։ Բնականաբար Ղարաբաղյան թեման նույնպես շոշափվելու էր, քանի որ Ռուսաստանը շրջանցելով ԵՀԿ մանդատը Թուրքիայի հետ ահաբեկչական արշավ իրականացրեց Հայաստանի դեմ։ Այս համատեքստում եւ հատկապես մոսկովյան կլինիկական հակահայ դիրքերից այդ ստերն առանձնահատուկ պետք է ընդգծվեն։ Ի տարբերություն Մադրիդյան սկզբունքների, այն է 7 շրջանների հայկական օկուպացիա ճանաչում եւ վերացում, միաժամանակ Լեղիմ եւ Լաչինի միջազգի տարածքում հայր ինքնորոշման իրավունքի ճանաչումը, ապա 2013 թվականից առաջադրված այսպես կոչված Լավրովի պլանը ոչ մի կարգավիճակ որևէ պահի չէր առաջարկում, առհասարակ միայն 7 շրջանի միաժամանակի հանձնում եւ ռուսական կոնտինգենտի մոտ Արցախ։ ԵՀԿ Միսկի խմբի ձևաչափի չեզոքացման վերաբերյալ Լավրովյան ստերին արդեն անդրադարձել են։ Ինչ վերաբերվում է նրա հիշատակած 2012 թվականին իբրև թե ռուսական առաջարկներին 5+2 շրջանների վերադարձ միջանկյալ միջազգային ինքնավար կարգավիճակ, վերջնական կարգավիճակով եւ որոշումներով, ապա դրանք իրապես իրականությանը չեն համապատասխանում։ Պաշտոնական Բաքվի, Երևանի եւ Ստեփանակերտի կամակատարների միջոցով Միսկի խմբի ձևաչափի ու Մադրիդյան սկզբունքների չեզոքացման ռուսների նպատակը միջազգային խաղապահ կոնտինգենտի ներկայության բացառումն էր, իսկ ռուսական զորքի հնարավոր մուտքը անխուսափելի էր։ Եվ Լավրովը, խոսելով Ալմատայի մասին եւ առհասարակ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մասին, մի քանի ստեր էր ասել։